աջակցություն հայտնեցիք, ասելով, որ շատերը վիրավորվում են ոչ միայն ֆիզիկապես, այլ նաև բայց ասում են տեսնում են, որ տարբեր դաշտերից, նույն այդ լրագրողներից շատերը թիտախավորվում են, եւ այդ թվում նաեւ երեք Telegram-ի հայտնելիս մեկով, ձեր Telegram-ի հայտնելիս մեկով, մեկ լրագրողի նկարներ հրապարակվել եւ այդպիսի մի նախադասություն է կար, որ ոչ մեկ չի հուսափելու, թե մի խոսքով բավականին չեն խնայել, ոչ մեկին չնախացի, ոչ մեկին չեն խնայելու։ Այ շարունակելով կոլեգայիս հարցը, ուզում էի հասկանալ, նախինչ է դա նշանակում, ոչ միայն համերգի լրագրողի մասով եմ հարցնում, այլ հաստարակ այստեղ ուրիշ լրագրողներ եկան, որ պարբերաբար թիրախավորվում են տարբեր թիմերի կողմից, եւ այդ համերաշխությունը իրոք ինչպես է արվելու, երբ որ նման արդեն նախադասություններ են հնչում, պատկերներ են հրապարակվում, մարդիկ են թիրախավորվում, շնորհակալություն։ Հիմա ո՞րն է հարցին պատասխանը։ Ֆինանսականի մասով ասեմ, որ ձեզ ամենահետաքրքիրն է, չէ՞։ Ամենա չէ, բայց ամենա։ Ասեմ։ Ուրեմն ես ֆինանսական մասով բացարձակ պատասխանատվություն չունեմ, ոչ էլ գիտեմ ինչ է լինում։ Որովհետև յուրաքանչյուր մարդ, կազմակերպություն իրենք հոգում են այն ծախսերը, որոնք իրենք ստանձնել են կամ պատասխանատվություն են։ Մարդիկ իրենք մասնակցում են իրենց գումարներով, իրենց միջոցներով, եւ որևէ մեկին ես չեմ կարող ասել, ինչքան ծախսեցի կամ ինչքան չծախսեցի։ Բեմահարթակի մասով էլ դիմեք համապատասխան մարդկանց, կասեն այդ որ կազմակերպությունն է, կասեն ովքեր են վարձել, ինչ գումարներով եւ ինչպես։ Չգիտեմ։ Իմ գործը դա չի, սիրելիս։ Մենք կենտրոնացված ֆինանսական մուտքեր չունենք։ Չեք հավատում, չէ՞, բայց այդպես է։ Երկրորդ, դուք հիմա անմեղության կանխավարկած եք խախտում։ Հասկանում եք։ Մարդուն հենց հիմա մեղադրեցիք շահագրգռելու մեջ կամ ինչ անելու մեջ։ Փողերը անհավասարաչափ բաժանելու մեջ մեղադրեցիք։ Արեցիք թե չարեցիք։ Բա ինչ արեցիք։ Այդ բոլոր ձայնագրությունները կպարզվեն դատական կարգով, կստուգվեն, մեղադրվողները կմեղադրվեն, այդ ձեր խնդիրը չի։ Դուք ընդամենը լրագրող եք, որը պարտավոր է փոխանցել առանց դատավճիռ արձակելու։ Դուք հիմա դատավճիռ արձակեցիք։ Ուրեմն գնահատական տվեցիք, չէ՞, Վովա ջան։ Ասեցիք, չէ՞, մեկին քիչ, մեկին հովանդակություն մի փոխանցեք դուք։ Հովանդակությունը դատարանը կփոխանցի, դուք անոք եղեք։ Ուրեմն այդ պատճառով եմ ասում, որ մի խախտեք մարդկանց։ Եղել են դեպքեր, որ նորից այդ ձայնագրության հիման վրա մարդուն կալանավորել են, ինչ էր անուն ազգանում մեր տղայի, Գերասիմը, չէ, իրենց առաջ։ Ձեր կալանավորել են, բերման են ենթարկել եւ հետո պարզվել է, որ կեղծը արձակել են։ Եղել են դեպքեր, չէ՞։ Եղել են, չէ՞, դեպքեր։ Հետեւաբար սա էլ ընթացակարգը թող գնա, կպարզվի ինչա տեղի ունեցել։ Կպարզվի։ Հետևաբար կանխակալ կարծիք ունենալու եւ կանխադատ լինելու համար ես պարզապես խնդրում եմ, որ զգուշանալ։ Երկրորդ պարագան, հաշտության մասին էի խոսում։ Հաշտությունը երբեք էլ չի բացառում եւ չի բացասում արդարադատությունն ու արդարությունը։ Երբ այս շարժումը սկսում էր առաջին իսկ օրվանից, դուք տեսել եք այն ատելությունը, որ լցրել են մեր գլխին։ Մեկ վարկյան, տղա սամփերի, հենց այդ վատի մասին եմ ասելու։ Ամեն ինչ ասել են, հնարավոր ու անհնար, ընդհուպ մինչև իմ երկու որդի ունենալը, չէ՞։ Բանակից էլ ազատված լինելու հանգամանքով։ Որևէ մեկը ձայն չանեց այդ ուղղությամբ, չէ՞, չխոսեց։ Ամենաահռելի եւ
ինչ ասեմ, սարսափելի իրենց ոչին հարազատ ատելությամբ լցրել են մեր գլխին։ Ես մշտապես ասել եմ, օրտնում ենք ձեզ, շատ ապրեք, լավ լինեք։ Երբեմն հասել է տեղ, որ իրենք պետք է խրատվեն, խրատը չի բացառում հաշտությունը, մարդը պետք է նաև խրատվի, այո, երբեմն պետք է նաև ապտակ ստանա դրա համար, բարոյական իմաստով եմ ասում, իր ասածներին պետք է պատասխանատու լինի, պետք է կրի պատասխանատվությունը։ Դուք ընդամենը մեկ լրագրողի մասին ասեցիք, որը ես երեք գիշեր եմ տեղեկացել, որը վերստին ինձ համար մարդկայնորեն դատապարտել է, բայց ինչ ռեպորտաժ, ինչ պատրաստելու, ինչ անելու, մարդիկ ոչ թե լրագրողին են դատապարտում, այլ իր սուտը, այլ իր քարոշչությունը, խնդիրը անձը չի։ Եվ տեսեք, այսքան ժամանակ ամեն ինչ ասվեցին, մի հոգի իշխանական, այսպես կոչված թևից, խոսեց դրա մասին լրագրողների հետ կապված, Աբրահամ Գասպարյանին ծեծ ու ջարդ կոտորած անելու համար խոսել են, մի հոգի ձայնա բարձրացրել։ Հիմա դուք ուզում եք, որ դրա դիմաց լուրմ, հաշտությունը միշտ կա, հաշտությունը զղջումով է լինում, ապաշխարությունը, եթե ես եմ գործել սխալ, խնդիր չկա, բացարձակ խնդիր չկա, զղջալու էլ, ապաշխարել էլ, ներեղություն էլ խնդրելու։ Բայց միթե կարել է անընդհատ մարդկանց թիրախավորել, ոչնչացնել, սևացնել, մինչև անգամ ամենաստորին աստիճաններ հասնել։ Ես ես ամբողջ շարժման ընթացքում մարդկանց արգելել եմ գորալու թուրք Նիկոլ, արգելել եմ գորալու դավաճան Նիկոլ, արգելել եմ բարեսբուն իմաստով, ինձնից նեղացել են մարդիկ, բայց արգելել եմ, որովհետև ասել եմ, սա մերը չի դա, մենք ուրիշ բանի մասին պետք է խոսենք, համբերեք, խնդրում եմ։ Այս շարժման առաջին օրվանից ես Դանիել Իոնիսյանին չեմ էլ ճանաչում, չեմ էլ հետևել, բայց այն տեղեկությունները, որ փոխանցել են, եղել է ընդհանրապես խոսելու ռուսական, մուսական, չգիտեմ ինչական, բազմաթիվ մարդիկ բազմաթիվ վկայություններ տվել են, վերագրելու այս շարժումը ռուսական, չգիտեմ, գործակալության եւ այլն։ Մարդիկ էլ որոշել են իրենց արձագանքը արտահայտել, նորից եմ կրկնում, հաշտությունը չի նշանակում արդարության եւ արդարադատության զեղչում, չի նշանակում դա, այո, պետք է յուրաքանչյուրը պատասխան տա իր արածի համար եւ այդպես հաշտություն կնքեն։ Ոչ, Իոնիսյանը կալանավորված է, Իոնիսյան ինչ-որ բանով մեղադրված է, ով, ես եմ ասել թուրք, քաղաքացիներ իրենց վերաբերմունքը արտահայտել են, հիմա դա սխալ է, ճիշտ, ներեղություն եմ խնդրում, Facebook-յան edge-ը հավանաբար արձանագրել է ինչ-որ փողոցում տեղի է ունենում, լսեք, իրապես եմ ասում, բոլոր առումներով, մեր խաղաղ մեղմ արտահայտություններն ինչ ասես ասել են, որևէ մեկը խոսեց ոստիկանապետին ասելով, որ ինչու ես քաղաքացուն լակոտ ասում, դուք խոսեցիք, ովը դուք համբերեք, դու չես եկել հաշտության, դե ես քեզ իմ հաշտության կոնցեպտը ասում, եթե մենք սխալվել ենք ինչ-որ ձևով, կերպով, երբ որ ես բոլոր հարցերը կլուծվեն, ես չեմ զլանում որևէ ժամանակ, այո, ներեղություն խնդրելու, որևէ ժամանակ, իմ սխալների համար, իմ գործածի համար, ես դրանից չեմ էլ թաքնվելու, ոչ էլ մեղքը սրա նրա վրա դնելու, ինչի պատասխանատվությունը, որ ես կրում եմ, կրելու եմ մինչև վերջ, իսկ հաշտությունը հիշիր, խնդրում եմ, ենթադրում, պարտադիր է, որ ճշմարտությունը եւ արդարությունը լինեն հիմքերն ու սյուները։ Եթե չկան դրանք, հաշտություն գոյություն չունի, ի՞նչ հաշտություն, որտեղի հաշտությունը։ Մարդը ամեն ինչ ուզենա ասել ու պատասխանատվություն չկրել դրա համար, ամեն ինչ, ես էլ մեջը, մարդիկ կարող են լրագրողը վերագրել ասելով, որ գնում են մահափորձ անելու, հա, գրոհելու, հենց նույն լրագրողի ռեպորտաժը չի եղել հմեկով, ինձ չի վերագրել մահափորձ անելու դեպք,
Ինչ որ մի տղայի է Դավիթի հետ խոսելու պարագան վերցնելով, վսկայական մի հատ ռեպորտաժ սարքելով, եւ դեռ անամոթի պես հմեկը բացի, այն մյուսն էլ կա, այստեղ չկա, առաջին ԵՄ-ը, երկու հոգի լուրջ դեմքերով նստած, պատվիրատունների ու չգիտեմ ինչերի մասին խոսող, բայց դրանք պատասխան չեն տալու, այդպես կարելի է թունավորել հասարակությանը, այդպես կարելի է պիտակավորել մարդկանց ինչ ասես ասելու ու հանկարծ քաղաքացիների համարժեք պատասխան չստանալ, այո, հաշտության համար է մեր շարժումը, լայն իմաստով հաշտությունը, եւ ես չեմ զլանում մի վարկյան անգամ դրանից, չեմ դադարում, պետք է լինի դա, որպեսզի այս դեպքերը չկրկնվեն, որպեսզի ոչ մեկ Դանիել Հովհաննեսյանին 30 արծաթ թուրքական դրոշ չխփի, որպեսզի ոչ ոք որևէ մեկին չասի, որ երկու որդի ունի, բանակ չծառայած, եւ այսպես շարունակ, էլ ինչ ասես պիտակավորել են, միայն Սիվիլնետներ հանել են, ամենա նոր սկսած շարժումը, թե բոլոր լրատվամիջոցները ներառյալ ձերը, իշխանականի նկատի ունեմ, թե ինչ ահասարսուր հարցակում են գործել հենց անձնապես ինձ վրա, ներառյալ ձերը, դեռ ոչ մի բան դուրս չեկած, ինչ որ քրեական գործի մասին հայկական ժամանակն է խոսում, հասկանում եք, քնչական կոմիտեը կամ մյուս որևէ հաստատություն, դեռ որևէ գործի մասին չեղած, հայկական ժամանակն է դրա մասին խոսում, սա նորմալ է, ոչ, նորմալ չի, հիմա հետևաբար ասում, հենց այդ բաները վերացնելու համար է պետք հաշտությունը, հենց դրանք վերացնելու, սրբելու, այդ ատելությունը թափելու մի կողմ, սուտը կեղծիքը վերացնելու, այդ ռեպորտաժները ծայրից ծայր սուտ ու կեղծիք են, հանրային հեռուստատեսությունը այս մարդկանց գումարներով ապրող, իրավունք ունի այդպիսի անպատասխանատու ռեպորտաժ թույլ տալու, ունի, բայց դա պատասխան չի ստանալու, թե ինչ ուզում են ասում են անցնեն, հա, է քաղաքացիներն էլ իրավունք ունեն սեփական նախաձեռնությամբ ինչ ուզեն անելու այդ դեպքում, բայց դա նորմալ չի, դա վատը, սարսափելի է դա, հենց դրա համար եմ ասում հաշտություն, հենց դա վերացնելու համար է պետք հաշտություն, մի օր տեսել եք հանրային հեռուստատեսությամբ, ասենք արմատական լինի կամ ոչ արմատական, ընդդիմադիրներ լինեն խոսացող, եւ որոնք չծաղրվեն, այլ բնութագիրներ չստանան, տեսել եք, չեք տեսել, դա արդարություն է, դա ճշմարտություն է, ոչ, ես գիտեմ, որ ես գաղափարները հասանելի չեն, մեզ համար, ձեզ համար կամ մեզ համար, ես քաղաքական այսպես կոչված, ինչ ասեմ, անտագոնիզմը հասանելի, բայց ինձ համար ընդունելի չեն դրանք, այո, հենց դրանք վերացնելու համար ենք ասում, որ պետք է հաշտություն, եւ էլի եմ ասում, այդ ճանապարհի մեջ ես արել եմ մի բան, չեմ զլանա զղջալուց եւ ապաշխարելուց եւ ներողություն խնդրելուց, բացարձակ չեմ զլանա, բայց դիմացիները կանեն, հարց եմ տալիս, չեն անի, որովհետեւ իրենք, այո, դժբախտաբար շատերը, չեմ ասի բոլորը, բայց 30 արծաթի պատմությունը չեն մոռացել, ես էլ ասեցի հարց չի տալու, ազիվ ազատվել եմ քեզ, երկու հարց ունեմ, մեկը հնչեցնեմ, պատասխանը լսեմ, ես ավելի ամփոփիչ հարցեր, եթե սկսեմ 2018-ին տեսանյութերը կան, թե ինչպես են ոստիկանները պատմեր կազմում, եւ նույն Արամ Հովանեսյանը ինչպես է նրբորեն, քնքշորեն Արարատ Մեզոյանի թևը մտնում, փորձում, չգիտեմ, թե ձևացնում էր, թե ինչ ենքանել պարտչեր, իբր ոստիկանական պարտեցները այդպես պարտեցներով, պատրելով առաջ են անցնում, ինձ հետաքրքրում է այս տարիներին, երբ որ արդեն ես